Պատկերացրեք, որ մի օր ամբողջ աշխարհում միևնույն լուրը հայտնվի։ Երկնքում երևացել են հսկայական, անհայտ տիեզերանավեր։ Ոչ թե մեկ քաղաքում, այլ ամբողջ մոլորակի վրա։ Նյու Յորքի, Տոկիոյի, Փարիզի, Երևանի և այլ քաղաքների երկնքում կախված են անծանոթ տեխնոլոգիաներ։ Առաջին մի քանի րոպեները կլինեն լիակատար շոկ։ Մարդիկ կհանեն հեռախոսները, սոցիալական ցանցերը կպայթեն, և ամբողջ աշխարհը կսկսի հետևել, թե ինչ է տեղի ունենում։ Հետո գիտնականները և կառավարությունները կփորձեն հասկանալ ամենակարևոր հարցը՝ ովքեր են նրանք։ Եթե նրանք խաղաղ լինեն, դա կարող է լինել մարդկության պատմության ամենամեծ շրջադարձը։ Պատկերացրեք, նրանք կարող են մեզ ցույց տալ տեխնոլոգիաներ, որոնք մեզ համար դեռ անհնար են թվում։ Արագ տիեզերական ճանապարհորդություն, նոր էներգիայի աղբյուրներ կամ նույնիսկ նոր գիտելիքներ տիեզերքի մասին։ Բայց կա նաև մեկ այլ սցենար։ Եթե նրանց տեխնոլոգիան միլիոնավոր տարիներով առաջ լինի մերից, մարդիկ կհասկանան, թե որքան փոքր ենք մենք տիեզերքում, և հենց այդ պահին կարող է տեղի ունենալ ամենահետաքրքիրը։ Առաջին անգամ պատմության մեջ մարդիկ կդադարեն մտածել երկրների, սահմանների և տարբերությունների մասին, որովհետև ամբողջ մարդկությունը կհասկանա, որ մենք բոլորս ապրում ենք միևնույն փոքր մոլորակի վրա։ Բայց ամենամեծ հարցը մնում է բաց։ Եթե վաղը երկրի վրա հայտնվեն այլմոլորակայիններ, դուք ի՞նչ կանեիք առաջինը։ Կփորձեք խոսել նրանց հետ, թե պարզապես կկանգնեք և կնայեք այդ պատմական պահին։